Մի քանի օր է ինչ ազգային ժողովի ամբիոնից իշխանական падգամավորները կարծիք են հնչեցնում, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագա ունի։ Ինչ եք մտածում այդ թեման։ Մտածում եմ, որ ազգային ժողովի այդ падգամավորները ուղեղ չունեն։ Հետև հնարավոր չէ ուղեղորեն այդպեսի հայտարարություն եւ ուղեղով չեն առաջնորդվում եւ ազգային պետական շահով չեն առաջնորդվում։ Իրենք էլ չգիտեն ինչով են առաջնորդվում։ Ընդհանրապես այս կառավարության վերջին տարի եւ կառավարության եւ բանի իշխող թևի կուսակցության պատգամավորների մոտ ինչ որ այսպես ռուսերեն բարոսը Սումբուրնի անկազմակեր բան են նկատում, իրանք էլ չգիտեն ինչ են անում, ինչ են ասում, ուր են գնում։ Իրենց առաջնորդը ժամանակ առ ժամանակ մի և է բաց թողում, իրանք սկսում մտածել քննարկել, դե պետք է պաշտպանեն, պարզ է, բայց ոնց պաշտպանեն, ինչ պաշտպանեն, ու ստացվում է անհիմն, անիմաստ հայտարարություններ։ Դուք որպես արցախցի ինչ եք մտածում այդ թեմայի շուրջ։ Կարող է երբևիցե Արցախը Ադրբեջանի կազմում ապագա ունենա։ Արցախցի լինելուց առաջ հայ եմ եւ աշխատել եմ իմ ամբողջ կյանքում ծառայել հայության շահերին եւ կարծում եմ այդ հայտարարությունները հակահայ է, հակապետական է եւ հայության ապագայից է պետք խոսել, ոչ թե Արցախի ապագայից։ Հիմա ենթադրենք այսպիսի մի կախարդական փայտիկով Վան Էրզրում կամ Հայաստանի պատմական 90%-ը հետ են տալիս, բայց Արցախից ինչ-որ մի մասն է, որը հայ չի բողոքելու։ Կամ ենթադրենք ամբողջ Արցախը վերադարձնում են, Վանը մնում է Վանեսին, չի բողոքելու։ Մեզ պետք է տարածք ունենանք զարգանալու համար, ապրելու համար։ Եվ այնպես չի ասում, եթե ուզես վերցնես այն, ինչ տալիս են, ապա երբեք չունես ունենալ այն, ինչ ուզում ես։ Այս տարածաշրջանում այսքան տարածքում, որ հիմա հայերին հատկացված է, հայերը զարգացման հեռանկար չունեն։ Հայերը պետք է պայքարեն ոչ թե մենակ Արցախի համար, պետք է պայքարեն Սևրի պայմանագրով հայերին հատկացված տարածք, որտեղ հայը որպես բնական օրգանիզմ ճիշտ այդքան տեղի կարիք է ազգում զարգանալու համար։ Այլապես մնացածը մահանալու դանդաղ կամ արագ մահանալու հարցեր է։ Հիմա մեզ այն չի, որ ասենք, մեկ էլ ես տեսնում, մեկ ասում, ռեալիստական պետք է խոսեք, ես անենք, անենք, ոչ թե խելքի նշան է ռեալիստականից խոսա, հիմարության նշան է։ Մարդ պետք է մտածի, հիմա մարդ պետք է տուն սարքի, պետք է մտածի, որ գրպանումս փող չկա, մի մետրանոց, մի տեղ սարքեմ, մահճակալ դնեմ, պարկեմ, թե պետք է մտածի, որ այնտեղ ընտանիք ապրելու, մեծացնելու հնարավորություններ, չէ՞ս մանարի հնարավորություններ։ Մանարի հնարավորություններ ճարի ստեղծի, մարդներ, պետություններ մարդուս չի տարբերում, այն օրգանիզմ, այն օրգանիզմ, այսինքն մեր ազգին զարգացման արեալը պետք։ Նույնիսկ Արցախը ամբողջականացնելու եւ Հայաստանը ունենալով չեք կարող մենք հայ ազգին ապահովել, որտեղ տեսեք մեր ազգակից հայերը, մեր առնակից հայերը, որոնք 15 թվականի կոտորածի հետևանքով հայտնվել են Ամերիկայում, Իտալիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Ռուսաստանում, չեն կարողանում վերադառնալ իրենց հայրենիք։ Այստեղ գան մի մասը գալիս է այստեղ, բայց բոլորը գան այստեղ, հնարավորություն չկա։ Այսինքն մենք պետք է մտածենք հայ ազգի զարգացման համար եւ չպետք է մտածենք մեզ ինչ են տալիս, ասում սա ռեալիստական է։ Մենք պետք է հասնենք նրան, ինչ ասում է նորից ասացի թե կարծեմ, եթե ասեմ նորից ասեմ, եթե վերցնես այն ինչ տալիս են, երբեք չես ունենա այն ինչ ուզում ես։ Իսկ մեզ պետք է ունենալ հայրենիք, որպեսզի այդ հայրենիքում կարողանանք ապրենք։ Մենք ճիշտ է, սփյուռքը չպետք է վերացնենք, բայց սփյուռքը հայը պետք է վերադառնա իր պատմական հայրենիք, Արցախին պետք է վերադառնա իր պատմական հայրենիք, դրա երաշխավորը, դրա ուղղությամբ աշխատողը պետք է լինի Հայաստանի կառավարությունը, իշխանությունը, այսօր մեկը վաղը մյուսը։ Բայց ցավոք սրտի արդեն վաղուց անկախության տարիներից սկսած մեր իշխանությունները հիմնական առաջադրանքը եղել է սեփական իշխանություն պահել, հետո պետական պետություն, պետականություն զարգացնելու ցանկություն չունեն։ Եվ ամեն ինչ անում են սեփական իշխանությունը պահելու համար։
Davlat bana korsana ve petkemek çıkışık petakamı tavuzu. Bütün çüz haberler petüsün, bayek petüsün zargasın enk. Arsakı pıtı ambokşuçam het vera dersin. Arsakı pıtı miyasvi hayastanın. Yev pıtı hazır kaylarım mıtasın. Patmakan hayastanı vera kanlarım asın. İst aynı iş uğraşları mez haram sunumen tadınılı realistakan basatırıçan tak. Ne parzapes inçasın. Yes vuruşları kavuşan etes Hüseyin Anvan'ın herkim nişan reis himalüçünem hamarında. İrenç terminolojiye ve İran kuzumen mer çankuçunları mer yerazankları Anvan'ın himalüçünce İran uğraşları kovmuş araçarkvası nerkayasın o realüçünü çişt yesel İran sasaz demasın himalüçüne parzapes. Yev Մեզանից բացի ոչ մեկ այդ հիմարությունը չի անում։ Մեր հակառակորդները մենք գիտենք, որ մի մետր առաջ են գնում, երկրորդն են ուզում, երրորդն են ուզում, չորրորդն են ուզում։ Եթե մենք Երևանում, Հայաստանում չունեցանք իշխանություն, որ կարողանա մեզ պահի, թուրքն էլ հո բան չի, հո չի մեռնում քաղաքավարությունը կամ հայասիրությունը, տեսնի Հայաստանը վերցնելու հնարավորությունը վերցնելու է։ Մենք այսպիսով լրիվ կորցանման ենք գնում։ Եվ Եվ այսօրվա այդ առաջ քաշած խաղաղությունը, որ ասում են խաղաղության դարաշրջան, ոչ ծիծաղելու, ոչ լացելու, մի ամբողջ պետության պետական իշխանությունը ձևավորող կուսակցություն, խաղաղություն, այնպես Հիտլերն ու Ստալինը 39 թվին կնքեցին Մոլոտով-Ռիբենտրոպ հայտնի խաղաղության պակտը, երկու տարի չանցած իրար կզին մորտել։ Մեր տարածաշրջանում 1575 կամ 40-ին, չգիտեմ, առաջի անգամ ռուս-թուրքական պատերազմ եղավ։ Այն օրվանից մինչև 1918 թիվը վերջի ռուս-թուրքական պատերազմը 13 պատերազմ եղավ, այսինքն 25 տարին մեկ մեր տարածաշրջանը գտնվում է պատերազմի մեջ։ Հիմա ինչո՞ւ խաղաղության պայմանագիր կենք հայերենի կեսը տանք, թե ինչա 25 տարի հետո նորից պատերազմ անելու, այդ 25 տարին մեզ ընդհանրապես բանանում։ Բահում ինչ պետք է այդ 25 տարին առաջինը լավ, եթե այսպես մենք գնանք խաղաղության պայմանագրին, ես չեմ տեսնում մեր շատ ներողություն եւ ժողովրդի մեջ եւ իշխող կուսակցությունների մեջ չեմ տեսնում որ զարգացման միտ, այսինքն այդ 25 տարի խաղաղությունը կնքում է կամ 50 տարի որպեսզի զարգանանք, բայց եթե որ այդ զարգացման ցանկությունը չկա, միտումը չկա, ինչի համար է խաղաղության պայմանագիրը, պրոստո վախից, բարձրապես վախից։ Եթե վախից ուզում եք խաղաղության պայմանագիրը, մեր վերջը շատ վատ է, շատ վատ։ Պետք է մեզ հավաքենք։